Opa! Hai, opa! Բարև ձեզ, ո՞նց եք, այստեղ ես ապրում, օպար ջան? Հա, ես տուն չունեմ, Արսենա բան արել, միջամտել, սրատերը մահացել է, տեղին էլ Ռուսաստանա. Տուն չունեք? Չէ. Ես ինչ օր էր? Ես տան տիրոշն եմ, դա համար, որ ինքը աբերացիա եղավ, հետո գնաց տեղի մոտ Ռուսաստան. Ասես տիրություն արա չկողնա, բայց ահագին բան գովացել են էլի. Գիշերցերեք նայեմ են, որ չտանեն։ Դուք այն տարեկան ես, ոպա ջան։ 61 61 Հա, արի առաջ ախպերս։ Որտեղ ես քնում բա։ Ստեղ մեսին։ Կարամ նկարեմ։ Հա, հիմա արդեն հանել ենք ստեղ դուսը, հիմա կոյկա Արսենը տվել է ստեղ ամառը։ Ստեղ ես քնում։ Հա, դեղ եմ ավարտում են յոլացում։ Ես քաշի հիմա շոթում չես վառում։ Ճաշ եմ եկում, սովադեի։ Ճաշի սեքում։ Հա, գորշ եմ եկում, որ ուղղակի։ Որչ էլի, մի անկավում եմ, մեկ էլ քնելուց առաջ մետ չայ եմ խմում պանրով ու շուտ։ Այ հոպար ջան, ստեղ ո՞նց ես մնում։ Հետ անգում։ Հավոր անձրևա գալու ինչ ես անում։ Չի կարտում։ Չի կարտում։ Չէ։ Դեղ մի տեղա կարտում ենի կշինեմ, համարը դեղ հանգիս ծավեր, էլի։ Ես ինչ ասեմ։ Ինչն է ինքը պահաբանը, այնա։ Այ առաջ։ Ոնա։ Գիշերը վառում եմ ուները անցած, ես պահում եմ նայելու ինչ ստանա։ Չի հոգացի։ Այդա փրկությունը մենակ Հիսուսն է։ Ես ուրիշ բան չունեմ, մեկ էլ Տերման լավ տղեր կա։ Համալսարան իման Ռոմանոցով հերագայում եմ Մոսկվա։ Բարձրագույն ես ավարտը։ Գյուղատնտեսական, պոլիտեխնիկ, էլեկտրոմեխանիկական, գերադան սպրտա, առանցքնության գյուղատնտեսական, դերից պոլիտեխնիկ։ Ու հիմա ես վիճակն եմ։ Հիմա ես վիճակն եմ։ Արժան հելը այդ ճաշը վեկալ դիր մի կողմին, դիր մի կողմի արի։ Ինչ պետքա վերցրակես։ Հա։ Մենք կարելիս կարի կար կամ ոչ։ Քեզ ինչ պետքա վերցրեմ։ Հա, հոպար ջան, հերիք ա։ Նորմալ ա, մի բան էլ ավել։ Մի բան էլ ավել ա։ Պարզիկի դյանեմ, որ այնտեղ սարդ է տնեմ, ջանա։ Ինչ ա պետք առնել քեզ։ Ժան կա, եթե հնարավոր է միաձև փոքր գազի բալը, որ ես տեղից բխում եմ։ Լավ օքա չէ։ Իշե թե նախի մեջ եմ ախտել։ Ոպա լավ ասի։ Հա, բայց։ Էսի թե ես մեկը։ Ես էլ քեզ ձեռի փող, ոպա։ Հոբար ջան, հաջող։ Լավ է, լավ է։ Շատ գոհ եմ։ Ձեզ առողջություն։ Ապրեք, ապրեք։ Ապա դեզ։